արևմտյան աշխարհում ընդունված է համարել, թե յոգան կրոնական ուղղվածություն է, կրոն է եւ նմանատիպ այլ բաներ։ Բայց եթե հասկանանք բուն յոգայի իմաստը, գիտության իմաստը, գիտելիքի իմաստը եւ նախորդ իմ նշված դեպքերը, հա, այսինքն տարատեսակների հիմնական բուն էությունը, ապա կտեսնենք, որ այն ընդհանրապես գործիք է։ Գիտությունն է։ Գիտությունը չի կարող լինել կրոն։ Կրոնը ունի կոնկրետ կառուցվածք, ունի կոնկրետ կուրք, ունի ծիսակատարություններ, որին հետևելով գնում ենք դեպի կոնկրետ գիտակցվածության աստիճանին, հա, այսինքն կամ կոնկրետ գիտակցության, օրինակ Հիսուսի գիտակցությունը, դա քրիստոնեությունն է, կամ չգիտեմ, Մուհամեդի գիտակցությունը, կամ Մուհամեդի ստեղծած կրոնը, դա կոնկրետ հենց մահմեդականությունն է կամ մուսուլմանությունն է եւ այլն։ Սակայն ինչով է տարբերվում յոգան։ Յոգան ունի ոչ մի նմանատիպ կառուցվածք եւ այն հստակ նշում է, թե ինչ գործառույթներ են հարկավոր կատարել ֆիզիկական մարմնի, շնչառության, գիտակցության, ինտելեկտի, մտքի, էմոցիաների հետ, որպեսզի հասնենք տիրապետմանը, որպեսզի հասնենք ինքնաճանաչմանը։ Ուստի այդ տեսանկյունից անհնար է, որ դա լինի կրոն։ Մեկ այլ բան է, որ կարելի է յոգայի որոշակի գործիքներ օգտագործել կրոնի մեջ, մեկ այլ բան է յոգան անվանել կրոն։